Գերատեսչության մամլոխ խոսնակի իդեմս աննայի մամլոխ խոսնակ ունեք, որը տարիներ շարունակ ըստ էության ամբողջությամբ ծառայել է հանրապետական կուսակցությանը, լինելով նաև կուսակցության անդամ։ Ներողություն այս հարցադրման համար, բայց սա իսկապես կարծում եմ հիմնարար խնդիր է։ Եվ արդյոք ազնվորեն և անկեղծորեն կարող է ներկայացնել այն ամբողջ աշխատանքը, որ այսօր է իրականացվում։ Այսինքն այստեղ արդյոք մենք որքան էլ դուք ունենաք շատ լավ communication strategy, չգիտեմ արդյոք ունեք թե չունեք, կամ ունեք նաև ինչ-որ պլաններ այդպիսի փաստաթուղթ ռազմավարական ունենալու, թե ոչ, բայց որքանով այստեղ անկեղծ և կիսելով այն բոլոր արժեքները մենք կարող ենք ունենալ այդ հանրայնացման ամբողջական պրոցեսը։ Սա խնդիր է, որ կարծում եմ ձեր նախարարությունում պետք է քննարկվի, և ընդհանրապես, որովհետև իսկապես, ինչպես իմ գործընկերը ասաց, դուք այն դրոշակն եք կրում, որ իրապես այն ուղենիշը տնտեսական հեղափոխության, որ մենք առաջադրել ենք, իրականացնելու է։ Մի շարք այլ բովանդակային հարցեր ունեմ, բայց այստեղ այդ քանի որ ուղղակի հարցը վերաբերում էր հստակ հարցադրմանը, ուղղակին ուզեցի նաև շեշտեմ։ Շնորհակալություն։ Ես թույլ տվեք ձեզ պատասխանեմ, մինչև Մանեն նույնիսկ անդրադառնա մյուս չլրացված պարզաբանմանը։ Ուզում եմ վստահեցնել, որ Աննա Հակոբյանը անկախ իր անցյալ աշխատանքի հետագծից ազնվաբար և անկեղծորեն անում է իր ուժերի սահմաններում ամեն ինչ, որպեսի կատարվող աշխատանքը լինի բավականաչափ պարզաբանված և լուսաբանված։ Համապատասխանաբար, եթե ինչ-որ բան հաղորդակցման տեսանկյունից բավարար չափով չի հասնում հասարակությանը, դա գուցե հենց մեր ֆունկցիոնալ ստորաբաժանումների խնդիրն է, որ համակարգված ձևով չեն պարբերականացնում այն տեղեկատվական հոսքերը, որոնք ժամանակ առ ժամանակ պետք է նոր սնունդ հանդիսանան, եթե չակերտների մեջ ասեմ, հետաքրքրված հասարակության համար, և որպեսի համաչափ տեղեկացվածություն ապահովի։ Բայց ձեր մյուս հարցադրման մեջ դուք շեշտեցիք այդ բացի կարևորությունը, որ այդ communication strategy-ն է, այսպես ասած, ես որպես նախարար դեռևս չեմ հասել նրան, որ կարողանամ այդ հարցի կարևորությունը բարձրացնել այնքան, որ լինի առաջին տողում, բայց ձեր հուշումը ինձ ստիպում է մտածել առաջիկայում այդ հարցի մասին, և ես այդ դասը կտանեմ ինձ հետ, կփորձեմ այնպես վարվել դրան, որ առաջիկայում փորձենք այդ խնդիրը լուծել։ Եվ այնտեղ ես վստահ եմ, որ մեր հաջորդ զրույցի ժամանակ դուք կհամաձայնվեք, որ այդ ռազմավարությանը համապատասխան Աննայի բոլոր գործողությունները բավարար հիմք են եղած աշխատանք հրաստեղության և դավագույն ձևով պարզաբանելու համար։ Հուսանք։